Ձեր այն կերներ ողջույն։ Այսօր առաջարկում եմ պատրաստել անչափ համեղ ուտեստ, որը կարող եք դես հետ վերցնել ինչպես աշխատանքի, այնպես էլ արշավների կամ երկար ճանապարհ գնալիս։ Կարող եք պատրաստել՝ հյուրասիրել ձեր ընտանիքի անդամներին կամ բյուրերին։ Ստացվում է շատ համեղ, ցանկի ասել ունիվերսալ ուտեստ է։ Եվ այսպես, վերցնում ենք կիսաեփ կամ նրիվեփ փաթտավարի կամ խոզի միջ։ Իմ параգայում խոզի միջ։ Սակայն միսը կարող եք վերցնել ըստ ճաշակի կամ ինչ որ կա ձեր կիտակ։ Կտրատում ենք ոչ շատ խոշոր, ոչ էլ մանր խորանարդներով։ Ահա այսպես։ Խանակը գողվածենալիս թե ինչ չափի ու տեսեք պատրաստում պատրաստել։ Դնում ենք մի կողմ։ Մանր կտրատում ենք մեկ գլուխ սոխը։ Ես վերցրել եմ նաև բահածուած լոլիկ, որի բաղադրատոմսը կայ մանիքում, եւ թարմ գալմիր պղպեղ որ նախապես լվացել եմ, մաքրել եւ կտրատել։ Թավայում էլ ուծնում ենք ձետ եւ ավելացնում սոխը։ Տեղափոխում ենք գրակին եւ տապակում մինչեւ սոխը ստանա թեթեվ ոսկեգույն երանգ։ Որից հետո այստեղ ավելացնում ենք կարմիր պղպեղը։ Ես կտրատել եմ ծողիկների տեսքով, դուք կարող եք կտրատել խանարդների տեսքով։ Ավելացնում ենք նաև լոլիկը, որը կարող է լինել նաև թարմ կամ սառեցված։ Լավ խառնում ենք, որից հետո ավելացնում ենք կտրատված միսը։ Այս ամենը լավ խառնում ենք ծածկում կափարիչով եւ թողնում մարմանդ կրակին։ Միંચը բոլոր բաղադրիչները լավ եփվեն։ Որից հետո համեմում ենք աղով աղացած քաղցր կարմիր բղպեղով, ըստ ճաշակի աղացած կծուկ կարմիր բղպեղով եւ ծեփ բղպեղով։ Այս ամենը լավ խառնում ենք եւ նորից ծածկում ենք կափարիչով, թողնելով մարմանդ գրակին, մինչեւ որ հեղուկը թանձրանա։ Ահա, այսպիսի տեսք պետք է ստանանք։ այս этаպում արդեն կարող ենք անջատել գրակը Վերջում կարող եք ավելացնել նաև կտրատված կանաչի Ես ավելացնում եմ համեմ Դնում ենք մի կողմ եւ պատրաստում ենք խմորը Վերցնում ենք 1 կիլոգրամ ալյուր, որը նախապես մաղում ենք Ավելացնում ենք գրեթե 1 թեյի գդալ աղ եւ 1 թեյի գդալ խմորիչ Այնուհետև ավելացնում ենք գոլ ջուր։ Սկսում ենք խոնցել խմորը։ Ավելացնում ենք մոտավորապես 500-ից 600 մլ ջուր, կախված նրանից, թե որքան կպահանջի խմորը։ Պետք է ստացվի ձերկերին կպչող խմոր։ Վերջում ավելացնում ենք 2-3 ճաշի գդալ ձեթ, նորից լավ խոնցում ենք եւ դասածածկում կափարիչով։ Թողնում ենք տակ տեղում մոտ 30-40 րոպե, մինչև խմորը հասունանա որից հետո խառնում ենք խմորը, ահա այսպես վրաբերելով։ Թողնում ենք մի փոքր հասունանա, որից հետո արդեն տեղափոխում ենք աշխատանքային մակերեսին։ Խմորը բաժանում ենք մասերի եւ յուրաքանչյուր մաս կնդում։ Մասերի քանակը կախված է նրանից, թե ինչ չափի եւ քանակի ուտեստ եք ուզում պատրաստել։ Ես պատրաստել եմ ոչ շատ մեծ չափի կնդիկներ։ Նա այսպես կնդում ենք, որից հետո սկսում ենք ձևավորել։ Օկտագորցելով ալյուր՝ մի փոքր գրնակում ենք եզրերի հատվածներն ավելի բարակ են գրնակում, իಷ್ಟեղի հատվածը թողնում ենք մի փոքր հաստ։ Քանի որ հավաքելու ընթացքում եզրերը եթե միացնում ենք իրար, բավականին խմորի շերտը հաստ է ստացվում։ Մեջտեղի հատվածում դնում ենք մեկ լիքը ճաշի գդալ պատրաստված միջուկից։ Եզրերը այ այսպես հավաքում ենք, ապա կարող դեպի ներքև ենք շրջում եւ ստացվում է այսպիսի գունդ։ Նույնքերպես ձևավորում ենք մյուս բոլոր գնդերը։ Տասավորում ենք ջեռոցի տապակի վրա իրա իրարից մի փոքր հեռու։ Քանի որ եւ հասունանալու եւ թխվելու ընթացքում խմորը ցավալով մեծանում է։ Պատրաստի կնդերը ծածկում ենք սրբիչով եւ թողնում ենք 15-20 րոպե։ Պորից հետո հարում ենք ձու եւ քսում անդերի վրա Վերջում կամ դանակի օկնությամբ կատարում ենք խաչաձև կտրվածք վերևի հատվածում, ինչպես ներկայացնում եմ տեսանյութում։ Կամ եល կարող եք փայտաձողի օկնությամբ վերևում 1-2 անց կծածել։ Սա արվում է նրա համար, որ պիսի կուտակված գոլորշին յելք ունենա եւ թփելու ընթացքում մեր ուտեստը չկործնի իր տեսքը եւ չպատրվի։ Տեղափոխում ենք ջերուց եւ թխում, ինչեվ ոսկեգույն երանգ ստանալը։ Արդյունքում ստացվում են, ահա այսպեսի, ախորժելի գնդիկներ։ Համմեղ ու հագեցած միջուկով։ Սիրելիներս ուտեստը ստացվում է շատ համեղ եւ ինչպես նկատեցիք, բավականին դյուրին է պատրաստվում այնպես որ կարող եք փորցել ուրախացնել զարմացնել եւ հիացնել ինչպես տանանթամներին այնպես էլ հյուրերին իսկ այսօրվա համար պատրաստել եի այս կան բարիախորշակ